ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, շատ կարևոր օրենսդրական նախաձեռնություն ենք քննարկում, փորձեմ դրան անդրադառնալ կարճ խոսքիս վերջին մասում։ Երբ որ օրեր առաջ որոշվեց պարետատան կողմից, որ պարտադիր է դառնում դիմակի կրելը նաև մեքենայում, այդ թվում նաև ընտանիքի անդամների համար, շատ մարդիկ սկսեցին կասկածի տակ դնել այդ որոշման տրամաբանությունը, անգամ պատգամավորներ։ Եվ ես հիմա կփորձեմ շատ կարճ մի քանի տրամաբանական հարց միջոցով փորձել օգնել հասկանալ, թե ինչու է դա կարևոր։ Առաջին, ակնհայտ է, որ այդ նորմը ինքնին չի կիրառվելու բոլոր քաղաքացիների կողմից, ցավոք սրտի։ Եվ եթե անգամ 10-ից մեկը դա չի կիրառելու մեքենա վարելիս, ակնհայտ է, որ որևէ այլ եղանակ այդ որոշումը իրականացնող լիազոր մարմնի ոստիկանության կողմից հսկելու չկա, քան պարտադրել բոլորին, որովհետև ոստիկանը, ճանապարհային ոստիկանը չի կարող փողոցում կանգնած անցնող ցանկացած մեքենայի մեջ նստած 3 հոգուց, որից մեկը կին է, տղամարդ եւ երեխա, կամ 2 տղամարդ, տա ամենատարբեր հարաբերակցությամբ միանգամից հասկանալ, արդյոք նրանք ընտանիքի անդամ են թե ոչ։ Ուստի դա է պատճառը, որ այո, մենք պետք է որոշ նեղություն և որոշ դժվարություններ պատճառենք մենք մեզ բոլոր քաղաքացին։ Նույնքերպ, ինչպես որ մի գուցե և ամենա արդյունավետ միջոցը չի այս ամբյոնի մոտից, հեռավորությունից, խոսելուց դիմակը դնել, բայց սա ուղերձ է, որ եթե անգամ դա դժվարություն է, դա անհրաժեշտություն է, որ մենք պաշտպանենք այլոց։ Իմ ժամանակը սպառում ճանապարհային ոստիկանության հետ կապված միայն մի դրույթի հետ խոսեմ, շատ կարևոր է, որ կանայք նույնպես հավաքագրվեն և ծառայեն ոստիկանությունում։ Կարևոր է նաև, որ առավելություն է տրվում հավասար պայմանների դեպքում, տարբեր պատճառներով, սկսած նրանից, որ կանանց համար կան այլ դժվարություններ մշակութային և սոցիալական դա անելու համար, և վերջացրած նրանով, որ ես հավատացած եմ, որ նման համազգեստով կանանց նկատմամբ քաղաքացիների վերաբերմունքը քիչ ավելի տարբեր է առանձին դեպքերում, առանձին քաղաքացիների, քան տղամարդկանց նկատմամբ։ Շնորհակալություն։